Պարոն ես ուզում եմ հարցնել խորհրդարանում բարեկիրթ բանավեճ, այսօր բանավեճ դուք եք ձևակերպում ունենալու ձեր մտադրությունը, այս նախաձեռնությունը, որը դուք հանդես եք գալիս երեկվանից, դա անձնապես ձեր մոտեցումն է, թե դուք դա քննարկել եք նաև վարչությունում, վարչության նախագահի հետ, որ փորձեք այս խորհրդարանը դարձնել ավելի նախորդից առնվազն տարբերվող այդ միջավայրի եւ խոսույթի առումով, սա ձեր որոշումն է, թե ընդհանուր քաղաքական թիմի վարչության որոշումն է, եւ ուզում էի նաեւ իմանալ նախորդ խորհրդարանում հաճախ խորհրդարանը հայտնվում էր նաեւ քննադատությունների թիրախում այդ պարգևավճարների ֆոնդի հետ կապված, այս հարցում ինչ-որ մոտեցման փոփոխություն լինելու է, թե դուք շարունակելու եք այն տրամաբանությամբ, որը գործել է նախկինում, այսինքն ինչ-որ տոնորեր, արժեներ, ես չգիտեմ այդ բաները, որ փուլերում էր արվում, պարգևավճարների տրամադրումը, շարունակելու եք նախկին ոճը, թե ինչ-որ բան այդ հարցում փոխելու է։ Շնորհակալություն, բարեկրթության վերաբերյալ մոտեցման առումով որոշումը իմն է, վարչությանը եւ խմբակցությանը, այսինքն ես միայնակ չէի կարող խմբակցության անունից խոստանալ, որ մենք կլինենք բարեկիրթ, եթե դա չլիներ խմբակցության որոշումը։ Պարգևավճարների առումով դուք գիտեք, որ կա ներդրված համակարգ կառավարության կողմից ներդրված, որը հիմնված է կատարողականի գնահատման վրա եւ ազգային ժողովը դրա մասը։ Սա է շարունակվելու։ Այսինքն այս առումով փոփոխություններ չեն լինելու վերջին ամիսների համեմատ։ Եվ մի բան հարցը կարելի է որոշում ունեք արդեն ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նշանակման կապված, որովհետև այդ մասին մամուլի տեղեկություններ կային, եթե կա։ Այո, ես արդեն ստորագրել եմ համապատասխան կարգադրությունը եւ Դավիթ Համբարյանը կնշանակվի ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, Դավիթ Համբարյանը նախկինում եղել է քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար, եղել է ներքին գործերի, եղել է արտակարգ իրավիճակների նախարարի տեղակալ, եղել է ներքին գործերի նախարարի տեղակալ։ Համեցեք կամ